Ֆորտունա եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի հովանավորությամբ մի շարք խոշոր ծրագրեր են իրականացվել Ստեփանավանի տարածաշրջանի գյուղական համայնքներում։ Տեսանյութերի շարքից հերթականը պատմում է այդ մասին։ Բարելավել գյուղական համայնքի բնակչի կենցաղը, նպաստել արտագաղթի կանխմանը, զարգացնել և արտիականացնել համայնքային ենթակառուցվածքները, դժվար պահերին մենակ չթողնել գյուղացուն։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը հայց մղումներով մշտապես ուշադրության կենտրոնում է պահում Ստեփանավանի տարածաշրջանի գյուղական համայնքները, ծրագրեր, որոնք ավանդական են և հասանելի բնակչությանը 2 տասնամյակ, և խնդիրներ, որոնք շնորհիվ պատգամավորի ջանքերի օր առաջ ստացել են լուծումներ։ Վերջինս նշվածների համար գործի է դնում ինչպես սեփական միջոցները, կապերը, այնպես էլ պատգամավորի առաքելությամբ նպաստում, որ մի շարք ծրագրեր իրականացվեն և ըստ առաջնահերթության լուծվեն առկա խնդիրները։ Համարյա 30 րոպե, եթե ոչ շատ։ Ինչն է ասել։ Այն ամեն ինչ էլ, ոչ մի, այն կարտոշկի չէտ լրիվ ջարդելա։ Ամրակից Լեջան և Ագարակ համայնքների բնակիչները լավ են հիշում վերջին կարկտահարությունը, 100-ավոր հեկտարներ վարկյանների ընթացքում զրկվեցին բերքից ու գյուղացուն զրկեցին ապրուստի միջոցից։ Արձագանքը ստեղծված իրավիճակին չուշացավ, կազմված հանձնաժողովը կարճ ժամանակում հաշվեց վնասի չափը, Կարեն Կարապետյանը այն ամբողջությամբ փոխհատուցեց։ Համայնքներում հիշում են, ստացված միջոցներով տնտեսությունները արագ ոտքի կանգնեցին։ Հույսով դիմեցինք և ստացանք մեր հույսի պատասխանը։ Իսկ որ նեղը մարդու կողքը մարդ ալնեմ, դա արդեն մեծ բան է։ Վնասի փոխհատուցումը այո փրկություն էր նշված իրավիճակում հայտնված գյուղատնտեսների համար, խնդրի վերջնական լուծման համար, սակայն անհրաժեշտ էին նոր աջակցություններ ևս։ Կարեն Կարապետյանի միջոցներով ու պետական հնարավորությունների գործադրմամբ հակակարգտային կայաններ են տեղադրվել Ամրակից, Լեջան և Ագարակ համայնքներում։ Խնդիրները, եթե առաջանում է, մենք ներկայացնում ենք իրեն, չի եղել դեպք, որ այդ խնդիրը լուծում չստանա։ Ժողովրդական մարդ։ Շատ ենք իրան հարգում, որովհետև ամեն պահի մեր կողքին է, բացի այդ նա կարող է ցանկացած պահի որևէ բանով օգնել։ Իր կողքի մարդկանց համար մտածում է։ Շատ հոյակապ անձնավորություն, ես կասեի, մարդ մեծ ատառով, միշտ ժողովրդի կողքին, ժողովրդի հոգսերով, ինչով կարողացել է միշտ աջակցել է մեր համայնքին։ Հայտնի է, որ գյուղական համայնքներում կենսական նշանակություն ունեն նաև բարեկարգ ավտոճանապարհները, նույնքան կարևոր է գազաֆիկացումը, Կարապետյանի ջանքերով գազաֆիկացվել են Ամրակից, Պուշկինո, Յաղտան և Կողես համայնքները, միջհամայնքային և համայնքային ճանապարհներ են հիմնանորոգվել Կապնախպյուր, Լորիբերտ և Հովնանաձոր համայնքներում։ Նա բավականին աշխատանքներ է կատարում ինչպես Հայաստանի բոլոր համայնքների, այդում նաև մեր համայնքի համար։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը որպես անձնավորություն ես նրան կբնութագրեի իրականում որպես մարդ, որպես հրաշալի անձնավորություն և որպես քաղաքական գործիչ եւս հրաշալի անձնավորություն։ Նրա դրական հատկանիշները այնքան շատ են, որ ունի կատարած շատ գործողություններ և ներկա պահին էլ ինքը տրամադրված է դեպի լավը։ Համայնքը գնահատում է, համայնքը սիրում է։ Պատգամավորի կողմից իրականացվող ավանդական դարձած ծրագրերի մասին խոսելիս էլ համայնքներում դժվարանում են հիշել տարեթվերը, թե երբ են դրանք սկսվել։ Շուրջ 20 տարի է, որ Ստեփանավանի տարածաշրջանի համայնքների բոլոր դպրոցների շրջանավարտներին վերջին զանգի արարողությունների համար զգալի գումարներ են հատկացվում։ Նույնքան ժամանակ դպրոցների տարրական դասարանների աշակերտները ստանում են ինչպես սամանորյա նվերներ, այնպես էլ դպրոցական անհրաժեշտ բոլոր իրերը։ Մանկապարտեզներին ու բնակիչներին սննդամը թերք է հատկացվել, վերջիններից միջոցներ են հատկացվել նաև բուժման նպատակով, իսկ անապահով ընտանիքների լավ սովորող երեխաների ուսման վարձն է փոխհատուցվել։ Այս ներդրումները ապացույցն են այն բանի, որ Կարեն Կարապետյանը չի դադարում հետևողականորեն աջակցություն ցուցաբերել այն ոլորտներում և իրավիճակներում, որոնցում պետության հնարավորությունները բավարար չեն։ Այդպես եղել է տարիներ շարունակ, չէ՞ որ ինչպես հենց համայնքներում են ասում, Կարապետյանը առաջին հերթին իր ժողովրդի նկատմամբ հոգատար մարդ ու նույն ժողովրդի առջև պատասխանատու պատգամավոր է։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Ստեփանավանի տարածաշրջան։ Առաջարկվող տեսանյութը Յաղդան համայնքից է, համայնք, որը նախկինում բնակեցված էր հույններով, սակայն նրանք լքեցին և գնացին գյուղը։ Այժմ փորձ է արվում համայնքը վերաբնակեցնել հայերով։ Ինչպիսի խնդիրներ կան գյուղում, պատմում է Գոհար Մովսիսյանը։
1980-ական թվականներին ազգությամբ հույն շուրջ 1000 բնակիչ ունեցող Յաղդան համայնքի 90-ականների սկզբին բնակչության 80-90%-ը հեռացավ, հիմնականում հայրենի Հունաստան։ 2000-ական թվականների սկզբին յուղում կրկին աշխուժություն մտցվեց, այս անգամ նորաբաց հունայկա ընկերության շնորհիվ։ Ընկերությունը համայնքի բնակիչներին պատկանող հողատարածքը վարձակալական հիմունքներով օգտագործում է, դրա դիմաց հատկացնելով կարտոֆիլ և ցորեն։ Սեզոնային աշխատանքում ներգրավված են մոտ 40 աշխատակից։ Այդ ընթացքում էլ համայնքում բնակություն հաստատեցին նաև հայ ընտանիքներ։ 2014 թվականից մինչ հիմա Յաղդանում հաստատվել է 20 ընտանիք, ինչի շնորհիվ աճել է նաև դպրոց հաճախող աշակերտների թիվը 26-ից դառնալով 51։ Համայնքի 288 բնակչից 2 տասնյակն է միայն վաստակում արտագնա աշխատանքի մեկնելու միջոցով։ Այսպիսով Յաղդանում թեև փոխվել է ժողովրդական կազմը, բայց համայնքային կյանքը դրանից չի տուժում։ 25 հույն ունենք գյուղում, հիմնականում ծերերից է մնացել, 2 երիտասարդ ընտանիք ունենք, մութ ու խավար տարիներն, ինչպես ասում ենք, այդ տարիներն էր, և այնտեղ այդ ժամանակ մեծ արտոնություններ տվին Հունաստանում, դաժե ապահովում էին սեփական տուն, էին տալիս մարդկանց աշխատանք, թոշակավորում էին, հիմա մի քիչ վատ է այնտեղ վիճակը, սակայն մարդիկ, ասենք, գալիս գնում են, իրանց տները, իրանց գերեզմանները գալիս գնում են, շփվում ենք։ Շատ! Շատ են, սա գնացել է, մտամք ինչ մնացին, գնացոնել էլ հետ չեն եկել, հիմի լավ ավատ անտեղ են սնտրգվել է մնում է, հիմի բանը գնացել են ընդի քանի, 20-25 տարի գնացել, ասեք թե 5 տարի կան երեխ են գնացել, էլ կգա, չի գա, էլ պրծավ, 20 տարի եկել են կստի, 7 բաղճա ենք բեջարըմ, 7, կամած-կամած կրջացրել ենք, արդեն մեծացել ենք, հա, կով ենք պահել, խոզ ենք պահել, խորդ ենք պահել, հավա ամեն ինչ էլ պահել ենք, երեխանցը օգնել ենք, սովորել են, աշխատում են, իմյա մեկն իրանց նպատակին հասել։ Համայնքի սեփական եկամուտներն ու պետությունից տրվող դոտացիան միասին կազմում են 6,800,000 դրամ, որի կերակշիռ մասը բավարարում է համայնքային ծառայողների աշխատավարձին ու սոցիալական փոքրիկ ծրագրեր իրականացնելուն։ Գյուղում սպառվում են հիմնականում անասնապահությամբ և հողագործությամբ։ Գյուղացիների միակ դժգոհությունը կաթի և կարտոֆիլի վաճառքի ցածր գինն է։ Ով աշխատումը, ես փողը սիրումը, կոլեկտիվը սիրում, աշխատանքը սիրումը, որտեղ էլ կաշխատես կապրես, Հունաստան էլ կաշխատես կապրես, ստեղ էլ, ես սիրում եմ փող ունենամ, անասուն պահեմ ու ապրում ստեղցեմ, իմ ռեխը քնթորներին իմ տեղում կոմականի։ Խոզ ենք պահեմ, ցլիկ, էս այնա, պլյուս կաթ հասեմ լրիվ, էժան գները անում ենք, բայց արդյունք չկա, կես լիտր ջերմուկը կամ բժնին կամ են ինչ արժե, 170 դրամ, մի լիտր կաթը մենք 100 ենք անցնեմ, օրինակ։ Ամեն ինչն էլ կա, հետա գազը գարսել են, ջուրը կա, լիսը կա, կալիսը, շատ լավ մերված են իրանց հետ, մեր բնիկ Յաղդանից են, կարող ավատել ենք, իսկ մեր այդ եկածնի որ կա են, լրիվն էլ շատ լավ էլ, միսիմ համերաստ բան, բողոք չկա, բան չկա։ Գնում կա, ծնում դա հարսանիքա, ոնց որ հայեր ենց էլ հույներ, չէ, այդ տարբերություն չկա, հայ հույն հավասար, ոնակ հան մենք հայեր ենք ուզում, դրանք հույներ են ուզում, եթե բան չի էլ ազուս, չէ, մի միկրոնիա են, մի խաչապաշտ ենք։ Յաղդանը մարզի համայնքների թվում զբաղեցնում է լավագույն հորիզոնականները, թե բյուջեի հավաքագրման, թե տնտեսական ցուցանիշներով։ Գյուղի թե հույն, թե հայ բնակիչների խոսքով չլուծված խնդիրներ չկան, լուսավորության համակարգը վերանորոգված է, դպրոցը վերակառուցված, գործում է նախադպրոցական ուսումնական հաստատություն, իսկ ներհամայնքային ճանապարհն ասֆալտապատ է, ասում են, գյուղում ապրելու և արարելու համար առկա են բոլոր նախադրյալները, մնացածը կախված է մարդկանց ցանկությունից և աշխատասիրությունից։ Գոհար Մովսիսյան, Նարեկ Բեկլարյան, Մոլորակ, Յաղդան։ Այլ թեմա, Լոռու մարզում հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրները մեկ անհատի օրինակով ներկայացնում է իմ գործընկերը։ Խաշոր են գործել, ուղղակի սա գույների մեջ չի, շոգեքաշը տես, երրորդությունն է, չէ, շոգեքաշը տանում է երրորդությունը, ստեղ գրած է օրհնիշտ էր։
44-ամյա Մետաքսիա Միսկարյանը Վանաձորից է ձեռագործությամբ սկսել է զբաղվել 88-ի երկրաշարժից հետո, երբ հաշմանդամություն ձեռք բերեց։ Երկրորդ կարգ ունենալը կնոջը, սակայն չխանգարեց ակտիվ կյանք վարել։ Ներգրավված է եղել հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող հասարակական կազմակերպություններում, մասնակցել է տարաբնույթ դասընթացների և սեմինարների, ինչպես Հանրապետությունում, այնպես էլ Հայաստանի սահմաններից դուրս։ Եթե հաշմանդամություն ունեցող անձը հավաքվում է մի տեղ, գալիս է մի տեղ, ինքը արդեն ոնց որ պատասխանատվություն է կրում ու հասկանում է, որ իրանից կախված էլ ինչ-որ բան կա, որ ինքն է կարող ինչ-որ մի բան փոխել, թե իր կյանքում, թե իր նման բախտակից մարդու կյանքում։ Խմբավարից սկսել եմ, մինչև անկախ կյանքի կենտրոն եմ ղեկավարել։ Սկզբից մենք ինտեգրացման հարցեր, դեռ ժամանակ ինտեգրացման հարցը շատ լուրջ խնդիր էր, երբ որ տներից էինք անում, իսկ հիմա արդեն հասել ենք այն աշճանին, որ միջև լուրջ ծրագրեր, միջև կառավարություն, աշխատանքային օրենսդրության փոփոխություն։ Համեմատելով հաշմանդամություն ունեցող անձանց հիմնախնդիրները հիմա և տարիներ առաջ, մեր հերոսուհին դրական տեղաշարժ տեսնում է, ասում է շատ բան փոխվել է, բայց համեմատելով հայաստանյան իրավիճակը դրսի և մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, որտեղ եղել է հաշմանդամային սպորտի զարգացման և փոխանակման ծրագրով, համոզվել է, այն ինչը Հայաստանում մեծ ձեռքբերում է համարվում, դրսում վաղուց սովորական երևույթ է, առաջընթաց կա, բայց շատ դանդաղ քայլերով, ասում է նա։ Թեև 2010 թվականին Հայաստանի Հանրապետությունը վավերացրել է հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին ՄԱԿ-ի կոնվենցիան, որով ստանձնեց պարտավորություններ, ուղղված հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների ապահովմանը և պաշտպանությանը, այնուամենայնիվ դեռևս վավերացված չէ կոնվենցիայի կամ ընտիր արձանագրությունը։ Թեև ֆիզիկական միջավայրի մատչելիությունը կարևոր երաշխիք է հաշմանդամություն ունեցող անձանց ազգային օրենսդրությամբ և կոնվենցիայով երաշխավորված իրավունքները լիարժեք իրացնելու համար, հասարակական շինությունը մեծամասնությունը շարունակում է անմատչելի մնալ հենաշարժողական խնդիրներ ունեցող անձանց համար, հատկապես մարզերում։ Երրորդ պալիկնիկան այնպիսի տեղակայված, որ ֆիզիկապես մատչելի չի, ասենք տեղաշարժման որոշակի թեկուս խնդիր ունեցող անձի համար հեչ մատչելի չի հասնել այնտեղ։ Դա շատ լուրջ խնդիր է, մատչելության հարցը մեր մոտ դեռ շատ լուրջ խնդիր է։ Ես այնտեղ թերի ոչինչ չգտա, մայթ եզրերը այնպես էր հարմարեցված մատչելիությունը, որ մենք դժվարություն, ես ինքս սայլակով է տեղաշարժ, որտեղ ընտեղ առողջական խնդիրներ ունեցավ, ես չէի կարող ունեմ պրոտեզով տեղաշարժվել, և ընտեղ ես դժվարություն չեմ ունեցել, նույնիսկ հասարակական տրանսպորտից օգտվելը սայլակով, նույնիսկ մայթից մայթ անցնելը, ոչ մի բացարձակ խնդիր չեմ ունեցել, ինքնուրույն տեղաշարժվել եմ։ Հաշմանդամություն ունեցող անձանց համար միջավայրի անմատչելիությունից հետո ոչ պակաս կարևոր խնդիր է զբաղվածությունը։ Այս ուղղությամբ թեև պետական մակարդակով քայլեր ձեռնարկվել են, բայց նկատելի առաջընթաց չի արձանագրվել։ Զբաղվածության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 20-րդ հոդվածը, որով սահմանվեց աշխատատեղերի պարտադիր ապահովման քվոտա հաշմանդամություն ունեցող անձանց համար, 2015 թվականից գործում է պետական, իսկ 2016 թվականից ոչ պետական կազմակերպությունների համար։ Հաշմանդամություն ունեցող անձանց նկատմամբ հասարակական կյանքի տարբեր ոլորտներում դրսևորվող խտրական վերաբերմունքը առանձնակի նկատելի է աշխատանք փնտրելիս։ Չնայած հաշմանդամության հիմքով խտրականությունը արգելված է կոնվենցիայով, մի շարք միջազգային փաստաթղթերով, ինչպես նաև գործող տարբեր իրավական ակտերով, սակայն Հայաստանում խտրականությունը կանխարգելող գործուն ու արդյունավետ մեխանիզմներ դեռևս չկան։ Սա արձանագրել է նաև Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանը։ Զբաղվածության խնդիր կա, շատ լուրջ զբաղվածության խնդիր կա, կա որ մասնագետներ չկան, ասենք տվյալ ոլորտի աշխատանքի մասնագետներ չկան, կան որ մասնագետներ կան, բայց էլի մատչելիության հարցն է ու չեն հարմարվում, նույնիսկ հաշմանդամության ֆակտորն էլ շատ լուրջ դեր խաղում, որ խոչընդոտ է հանդիսանում, շատ լուրջ է զբաղվածության հարցը։ Կինը անընդհատ նոր հմտություններ է ձեռք բերում, մասնակցել է վարսահարդարման, բիզնես դասընթացների, բայց կայուն աշխատանք գտնել մինչ օրս չի հաջողվել։ Դա Մետաքսիա Միսկարյանին չի հուսահատեցնում, ձեռագործությամբ է զբաղվում, սեփական հողատարածքը մշակում, իսկ աճեցրած լոլիկը, վարունգը, դդումն ու այլ բանջարաբոստանային կուլտուրաները պահածոյացնում ձմռան համար։ Սիրում է սպորտը, գրեթե յուրաքանչյուր տարի մասնակցում է պարաօլիմպիկ փառատոնի թենիսի մրցաշարին, գրանցում հաղթանակներ։ Ամրանը որպես ավագ ճոկատավար աշխատել է Գյումրու բակային ճամբարում, որտեղ հաճախել են ինչպես հաշմանդամություն ունեցող, այնպես էլ հաշմանդամություն չունեցող երեխաներ։ Տպավորված է, ասում է, այստեղ էր, որ կյանքում առաջին անգամ զգացել է հավասարությունը։ Հավասարությունը այնտեղ էր, այնտեղ ոչ մեկը ոչ մեկին չէր նայում, որ ես երեխան չի տեսնում կամ վատ է լսում,
կամ ինչ-որ հարմարանքով է լսում, կամ դժվար է տեղաշարժվում։ Ու իրանք նույնիսկ ես տեղաշարժման խնդիր ընդեղ չունեի, բայց միտումնավոր ես առանց ոտքի, առանց պրոտեզի սայլակեի նստել ու իմ գործնեությունը ծավալում էի սայլակի վրա։ Թվում էր, որ դա չնչին բան էր, բայց դա շատ մեծ խորտ ուներ իր մեջ։ Հաշմանդամություն ունեցող անձանց համար հավասար հնարավորությունների ստեղծումը ըստ մեր հերոսուհու պետք է լինի պետության կողմից, բայց այս հարցում գործուն մասնակցություն պետք է ունենան հենց հաշմանդամություն ունեցող անձինք ու վերջիններից հիմնահարցերով զբաղվող հասարակական կազմակերպությունները։ Ցանկալի արդյունքի կարելի է հասնել երկու կողմերի փոխպայմանավորված ու փոխկապակցված աշխատանքի արդյունքում, միայն համոզված է Մետաքսիա Միսկարյանը, ով շարունակում է հավատալ, որ կգա օրը, երբ իր իրավունքների լիարժեք իրացումը կդիտարկվի ոչ թե ձեռքբերում, այլ բնական երևույթ, ինչպես այս հարցում մեծ հաջողություններ գրանցած երկրներում է։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Միխելագարի պատմություն ֆիլմի ցուցադրությունները այսօր Վանաձորում ավարտվել են։ Նշենք, որ ցուցադրությունները կազմակերպվել էին ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի հովանավորությամբ։ Մանրամասները տեսանյութում։ Ասացեք, խնդրեմ, երբ որոշեցիք Թալիաթ Փաշային սպանել։ Երբ մայրս խնդրեց այդ մասին։ Ձեր մայրը երկու շաբաթ առաջ։ Արդեն երկրորդ օրն է Միխելագարի պատմությունը Վանաձորի ամենատարբեր ոլորտների հազարից ավելի ներկայացուցիչների տանում է լորի ժամանցի կենտրոն։ Վանաձորում ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի հովանավորությամբ մեծ էկրան է բարձրացել ազգությամբ հայ Արամ անունով երիտասարդի մասին պատմող ֆիլմը։ Արամը մարսելի բնակիչ է, Փարիզում նա պայթեցնում է թուրք դեսպանի մեքենան, որին էլ հաջորդում են ֆիլմի անսպասելի զարգացումները։ Միխելագարի պատմությունը պահանջի և փնտրտուքի երկարամյա ճանապարհ է, որը լիարժեք որեն ներկայացնում է հայոց ցեղասպանությունից հետո հայի պահանջատիրությունն ու անցած ուղին։ Արամն իր հայկական ինքնության, գիտակցության ու արդարության ձգտման ճանապարհին անցնում է բոլոր հնարավոր փորձությունները, օրինակ ծառայելով հայ մարդուն, ով պարտավոր է հասնել հայ դատի ճանաչմանը։ Ֆիլմի հերոսը հաջողության հասնելու համար ի սկզբանե ընտրում է սեփական կյանքը մոռացության տալու և այդ կյանքի գնով պայքարի ուղին։ Հետո սակայն հասկանում է, որ այդ ճանապարհին անմեղ մարդիկ են զոհվում, հայ դատի ճանաչման համար պետք են նոր ուղիներ և գաղափարներ։ Իրար հաջորդող ողբերգական իրադարձությունները վերստին արթնացնում են հայի պահանջատիրությունն ու ներկայացնում 1.5 միլիոն անմեղ նահատակների սերունդների ողբերգությունները, որոնք թվում էր թե ավարտվել են 15 թվականի դեպքերով, բայց ոչ, վճռագործության հետևանքները աշխարհով մեկ իրենց մասին մշտապես հիշեցնում են։ Պետք է պայքարը շարունակվի, ոչ թե լացուկոծով, այլ իրոք պայքարի նման լինի։ Փառքու պատիվ մեր հայ ժողովրդին, որ պայքարը չի դադարեցնում այսքան տարիներ շարունակ, փառքու պատիվ Կարեն Կարապետյանին շատ շնորհակալ եմ այս գեղեցիկ գործի համար։ Սա կարևոր բան է, շնորհակալություն Կարեն Կարապետյանին, շնորհակալություն այս ֆիլմի, կրկնում եմ, ցուցադրությունը մեզ համար հնարավորություն ստեղծելով այս ցուցադրություն, որպեսզի մենք կարողանանք դիտել ֆիլմը, կտա այն, որ մարդիկ նորից ու նորից կհիշեն, կպարտավորվեն, և ես չեմ վախենում այդ բառից, այսօր պահանջատեր բառը մի տեսակ չեն ուզում, այլ իհարկե մենք պահանջատեր ենք արդարության, պահանջատեր ենք բոլորից, ամբողջ աշխարհից, դա է տալիս, ի վերջո մեր ժողովուրդը արդարություն է պահանջում առաջին հերթին, իսկ եթե արդարությունը հաղթանակի, նաև մենք կլինենք նրա տերը, ինչը որ մեզնից խլել են։ Անչափ շնորհակալ եմ հովանավորելու համար, լավ է, որ այսպիսի գեղագիտություն են հովանավորում, լավ է, որ հասանելի են, փորձում են հասանելի դարձնել ավելի լայն մասաներին։ Ֆիլմը, որի ցուցադրությունը հովանավորել է պատգամավորը, հատկապես ասելիք ունի երիտասարդներին, ովքեր հայ դատի ճանաչման գործի առաջամարտիկներն են եղել և մնում։ Կարապետյանի նպատակն է այս միջոցով ևս հայրենասիրություն սերմանել և, որ նույնքան կարևոր է, վերստին արթնացնել հայի պահանջատեր ոգին։ Հատուցման արդարացի պահանջը ու հայոց պատմության այս սև էջը մշտապես պետք է լինի հայի արյան մեջ։ Ֆիլմը ևս այդ նպատակին է ծառայում, որում անհատի ողբերգության միջոցով ներկայացվում է ցեղասպանությունը վերապրածների, սերունդների կարոտն ու սերը առհայրենիք և անբաժանելի ցավը, որը ստիպում է մշտապես արթուն մնալ։ Ազգային ժողովի պատգամավոր պարոն Կարեն Կարապետյանի կողմից բազմաթիվ միջոցառումներ են կազմակերպվում և իրականացվում
Հատկապես ուզում եմ նշել այն միջոցառումները, որոնք իրականացվում են Լոռու մարզում, հատկապես Վանաձոր քաղաքում։ Այսօր մենք ներկայացնում ենք հերթական ծրագիրը, ֆիլմի դիտում, մի խելագարի պատմություն ֆիլմն է, որը հասարակության մեջ բավականին մեծ հնչեղություն է ստացել, և այդ ֆիլմի պրեմիերան տեղի ունենում այս պահին Վանաձոր քաղաքում։ Ճիշտ են անում, որ այսպես ցույց են տալիս, թող ցույց տան, տեսնենք, զգանք, հասկանանք, պահանջենք, չենք մոռացել, չենք էլ մոռանա։ Եթե մենք չտեսնենք գոնե մեր սերունդները, ապագա սերունդները տեսնեն, և համոզված են, որ անպայման պետք է տեսնեն, մերը պետք է լինի Արևմտյան Հայաստանը, եղել է, կա ու կլինի։ Մի խելագարի պատմությունը 20-րդ դարի 80-ականներին տեղի ունեցած դեպքերի մասին է, ներառված են փաստագրական դրվագներ։ Ռեժիսորը ֆրանսիա-հայ Ռոբեր Գետիկյանն է։ Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ և հովանավորությամբ ցուցադրությունները մեկնարկել էին նոյեմբերի 16-ին, կավարտվեն 23-ին։ Հրավիրատոմսերը հատկացվել են մշակութային, երիտասարդական, կրթական և այլ հաստատությունների 1000-ից ավելի ներկայացուցիչների։ Մարզական մեկ լուր Վանաձորի թենիսի մարզադահլիճի խնդրին անդրադառնում է Հերմինե Յավլյանը։ Օրերս կայացած սեղանի թենիսի պատանիների և աղջիկների առաջնության ընթացքում Վանաձոր քաղաքի հավաքականի մարզիչ, սպորտի վաստակավոր գործիչ Ռաֆիկ Ղազարյանի և ոլորտի մյուս ներկայացուցիչների կողմից բարձրացվեց մարզադահլիճի խնդրի մասին։ Ներկայումս Վանաձորում թենիսով զբաղվում են 100-ից ավելի պատանիներ և աղջիկներ, 30-ական սան և 2-ական մարզիչ աշխատանքային ռեզերվներում և Տարոնի մարզադպրոցում, և մոտ 50 սան ու 3 մարզիչ Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալիր մարզադպրոցում։ Երեխեք շատ լավ են, միշտ մրցումներ են, մենք միշտ մասնակցում ենք Հայաստանի առաջնությունին, ու այդպես բան չկա, որ տեղ չգրավենք, կամ առաջտեղ, կամ երկրորդ, կամ երրորդ, այսինքն ինչ կան մասնակցում ենք, ինչ տարիք ուզում ենք, տեղ են գրավում։ Ընկեր Գևորգյանը ստեղ ծալա, ես պահում եմ, ես չլեմ կարողա վերանա, ինչ որ ասեմ, որովհետև դալիճ չկա։ Հեռանկար տեսնում եմ, կան շատ լավ երեխաներ, միայն խնդիրը կայանում է նրանում, որ պետք է ունենան լավ մարզադահլիճ, որը ես պիտի ասեմ, որ չկա, պետք է այս ուղղությամբ աշխատանքներ տավեն, և հանրապետությունում, և երևի Վանաձորյան ղեկավարության կողմից։ Թենիսի պարապմունքներն ու առաջնություններն անցկացվում նաև արվեստի քոլեջի հարմարեցված մարզադահլիճում, այստեղ էլ պայմանները նախանձելի չեն, սակայն շուտով եղածից էլ կարող են զրկվել։ Արվեստի քոլեջի դիրեկտորը ուզում է մեր սեղան թենիսը քոլեջի տանի, ինչի համար չեմ բանանում, ապակիներ չկար, բոլերը քանդված էր, Անդրեյը միշտ գալիս էր, հենց վերցրել եմ այդ դալիճը, մի 6 տարի կլինի, պատահանները շատ գցել եմ, պատահանները ինքը չի գցել, ես եմ, ինձ օգնել եմ, դրա համար ասում այ այդ բանն է ցավալի, որ միշտ խոստացել են օգնեն, դալիճ սարքեն, բայց չեն արել։ Մարզադահլիճի խնդրի մասին տեղյակ նաև ֆեդերացիայի նախագահը Ֆելիքս Սարգսյանը նշեց, որ խնդիրը համատարած է, միջոցները սահմանափակ։ Իհարկե շատ դժվար է, դահլիճները շատ վատ է, ամեն տեղը վատ կարող եմ ասել, բայց այս դահլիճում որոնց է կացում, հաճել է, որովհետև ես էլ եմ խաղացել, ստեղ դարձել եմ Սովետական միության չեմպիոն այս մարզադահլիճը։ Խնդրի մասին խոսեց նաև Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը։ Դահլիճի հարցը մեր ուշադրության կենտրոնում է, անպայման ամեն ինչ անելու ենք, որպեսզի այդ դահլիճի կահավորման և դահլիճի տեղի հարցը լուծենք։ Այսինքն սենց սպորտաձև է, որ ամբողջ աշխարհը մի մարդ օգտագործում են, խոկեյիստները օգտագործում են, տիեզերագնացները սեղանի թենիս պարապում են, ֆուտբոլիստները պարապում են, բաքսորները պարապում են, սեղանի թենիս զբաղվում են, որովհետև արագություն է տալի, ճարպկություն է տալի, շուտ կողմնորոշելու, շուտ ուրջիրներ կարգնելու։ Վաստակավոր մարզիչը թվեց մարզաձևի առավելություններն ու հույս հայտնեց, որ խնդրի լուծումը շատ չի ուշանա։ Հերմինե Յավլյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա։ Ցտեսություն։